Բարև ձեզ, դուք դիտում եք Սիվիլնետը, Սիվիլնետի տաղավարում այսօր հյուրընկալել են քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանին, բարև ձեզ, պարոն Ղուկասյան. Վերջին շրջանում հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենում, չնայած ընտրությունները ավարտվեցին, բոլոր կարգի ընտրությունները, խորհրդարանական, նախագահական և Երևանի ավական ընտրությունները, սակայն կարծես թե օրակարգը չի պարպվել, ավելին ինչ-որ լարվածություն է նկատվում, հատկապես հասարակության շրջանում և վերջին շրջանում հանրության տարբեր խավեր հրապարակային ծայրահեղական բողոքի ակցիաներ են կազմակերպում ուղղված իշխանությունների այս կամ այն թևի դեմ։ Դուք ինչով եք բացատրում այս ակտիվությունը։ Իմ կարծիքով ասել, որ ընտրությունները ավարտվեցին, այս պահի դրությամբ չի կարելի, որովհետև երբ որ հանրությունը չի ստանում իշխանության ձևավորման պրոցեսից այն, ինչ սպասում է, այն խնդիրները, որը որ պիտի լուծվեին այդ ժամկետում, այդ իշխանությունը ձևավորելու պրոցեսում, մնում են հանրության համար մնալ կարևորագույն խնդիրներ։ Այսօր մեր հանրությունը որևէ սպասում պետական մարմիններից, իշխող կուսակցությունից, հանրապետական կուսակցությունից մեծ հաշվով չունի։ Եվ երկրորդ հանգամանքը նույնպես չունի սպասում, և մյուս ընդդիմադիր կամ ոչ ընդդիմադիր կուսակցություններից, որոնք որ ձևավորում են քաղաքական համակարգը, և մարդիկ ստիպված են իրենց խնդիրները լուծելու համար սկսել գործել անմիջականապես ինքնուրույն, առանց քաղաքական միջնորդների։ Սա հետաքրքիր միտում է Հայաստանում, ինչով է բացատրվում դա։ Մի մասը, այսպես կարծիքներ եմ լսում, որ դա ամենաճիշտ տարբերակն է, և հասարակությունը անմիջականորեն հակադրվում է իշխանության հետ, կարծես տետատետ, այդպես եթե ասենք։ Մյուս մասը նշում է, որ քաղաքական ուժերի ներգրավվածությունը այս համատեքստում, եթե երկրում ուզում ես հեղափոխություն անել, չգիտեմ, իշխանափոխություն կամ փոփոխություն գլոբալ առումով, պետք են քաղաքական ուժեր։ Հեղափոխությունը դա քաղաքական և տնտեսական իշխանության փոփոխությունն է, և հեղափոխությունը առաջանում է որպես լուծում, քաղաքական լուծում որևէ իրադրության մեջ այն ժամանակ, երբ որ վերևները չեն կարող կառավարել հին եղանակով, ներքևները չեն ուզում հին եղանակով ապրել, և Հայաստանում հենց այդ իրադրությունը արդեն ձևավորված է վաղուց, այս ընտրական պրոցեսը 2012-13 թվականի պիտի որ փոփոխություններ բերեր, և ինչ-որ մի բան փոխվեր մեր քաղաքական համակարգում, և իշխող կուսակցությունը նման խոստումներ տվել էր եվրոպական կառույցներին, տվել էր միջազգային հանրության տարբեր ատյաններին, որ ինքը գնալու է այդ ճանապարհով, այսինքն պետական իշխանության մենաշնորը վերացնելու է և բաժանելու է քաղաքական իշխանությունը և տնտեսական իշխանությունը հանրության տարբեր խմբերի հետ։ Բայց մենք այսօր ունենք դրություն, 2013 թվականի մայիս ամիսն է, և մենք տեսնում ենք, որ այն քրեա օլիգարխիկ խումբը, որը որ մենք անվանում ենք այդ համակարգի կորիզը, ցաբերեց, որ ինքը չունի որևէ ցանկություն վերացնել քաղաքական իշխանության մենաշնորը, տնտեսական իշխանության մենաշնորը, և շարունակում է այդ ամենը պահել իր ձեռներում։ Եվ այստեղ արդեն կառավարությունը, ազգային ժողովը, մյուս պետական մարմինները, իրավապահ համակարգը սկսում են կրել ֆորմալ բնույթ հանրության համար այդ ինստիտուտները որևէ դերակատարություն այն կարևոր խնդիրների, որը որ մարդիկ ունեն, չէ՞, կարկուտը վերացրեց բերքը, և 43 համայնքում մոտավորապես 15-20 հազար տնտեսություն կանգնած են սովի պրոբլեմի առաջ։ Ո՞վ է լուծելու այդ խնդիրը, ո՞վ է տեր կանգնելու այդ պրոբլեմը։ Մենք տեսնում ենք, որ այսօր ոչ մեկ չի ուզում այդ խնդրին տեր կանգնել։ Գյուղացիները պահանջում են, ենթադրենք, Սերժ Սարգսյանի, Տիգրան Սարգսյանի ներկայությունը, չվստահելով, ասենք, որևէ այլ ուղակի։ Գյուղացիները ունեն բազմաթիվ հարցեր, ինչի էսպես եղավ, մարդիկ ներդնում են փող, կրթինք, ջանք հողի մեջ, ստանում են մի փոքր բերք և իրականացնում են մեր երկրի համար կարևորագույն ֆունկցիան, մեր երկրի պարենային անվտանգության բաղադրիչ են, չէ՞, յուրաքանչյուր երկրի գյուղատնտեսությունը ռազմավարական նշանակության ունեցող ոլորտ է, ինչու ստացվեց այնպես, որ գյուղացին իր մաս աշխատանքը անում է, իսկ պետությունը և ինչ-որ այլ կառույցները, ինֆրակառուցվածքը, որը որ պիտի լինի, որպեսզի այդ բերքը պահպանվի, չի գործում։
Եվ քաղաքացիները այդ հարցը իրավունք ունեն տալ եւ երկրի նախագահին եւ վարչապետին եւ այն որ երեք հնչեց հրաժարական կառավարության հրաժարականի պահանջարկը այդ նստածույցի ժամանակ դա դրամաբանական քաղաքական պահանջ է որը առաջանում է հենց այն դրության մեջ երբ որ վերևները նորից կրկնում եմ չեն կարող կառավարել այս եղանակում ներքևները չեն ուզում ապրել այս բանը տեսեք այդ հանրային դժգոհության դրսևորումները ինչպես նշեցի բավականին շատացել են կամ զուգադիպեց այդ հերթականությունը արմավիրի դեպքերից ընդամենը 1 օր առաջ եթե չեմ սխալվում Սևան Երևան մայրուղում սպանված զինվորի հարազատների կազմակերպված այդ դժգոհություններ, որը կարելի ասել շատ խորհրդանշական էր եւ բավականին ծայրահեղական եւ այս առումով կարծես կայծերը կան արմավիր իմ կարծիքով բայց ինչ որ միշտ ուղղակ պակասում է գործընթաց սկսելու համար այդ որն է այդ ուղակը այսպիսի տեսանկյունով նայենք միշտ էլ կար կարկուտ միշտ էլ կային բանակում ոչ կանոնակարգային հարաբերությունների հետևանքով սպանություններ, այսինքն այդ երևույթները սիստեմատիկ երևույթներ են։ Եվ մենք տեսնում ենք պետության դիրքորոշում, ինքը ասում է, ես այդ երևույթների հետ գործ չունեմ։ Դուք բանակում սպանում եք իրար, որովհետև դուք անդաստիրակ եք։ Ձեր գյուղատնտեսական խնդիրները ինձ հետ կապ չունեն, որովհետև դա առհասարակ իմ անելիքը չի եւ այլն։ Գնացեք, ձեզ համար վարեք, ցանեք, ինչ ուզում եք արեք եւ այլն։ Պետությունը բոլոր ոլորտներում քաղաքացիներին ասում է, որ ինքը որևէ բանի համար պատասխանատու չի։ Բայց պետությունը շատ անգամ քաղաքացիներից շատ խիստ գանձում է այնտեղ, որտեղ որ ասում է քաղաքացի դու պարտավոր ես այստեղ հարկ տալ, այստեղ դուրք տալ, այստեղ շնորհակալություն ասել, այստեղ չգիտեմ ինչ անել եւ այլն, չէ՞ օրենքով սահմանված կարգով այսպես ասած։ Եվ սա իհարկե ստեղծել է այսօրվա այս հարաբերությունները հանրություն, պետություն ոլորտում։ Բայց սիստեմատիկ դիակ չեմ բերում։ Հասել է այն կետին, երբ որ քաղաքացիները առանց միջնորդների սկսում են գործել անմիջականապես։ Սա դրական երևույթ է։ Քաղաքական համակարգը ի՞նչ է։ Քաղաքական համակարգը կուսակցությունները միջնորդներ են հանրության եւ պետության միջեւ։ Եվ այսօր հանրությունը ասում է, ես այլևս այդ միջնորդներին չեմ վստահում, ես ուզում եմ անմիջական, ստիպված եմ անմիջական գործել։ Անմիջական գործողությունները մենք տեսնում ենք։ Ես ուզում եմ ասեմ, որ այս խնդիրները բոլորը եւ անցյալում կա։ Նոր երևույթը ո՞րն է, որ մեր հանրությունը այսօր պատրաստ է գործել անմիջականորեն առանց միջնորդների։ Դա չի նշանակում, որ այդ գործողությունները կարող են եւ շարունակաբար այսպես լինեն ոչ կազմակերպված եւ չի առաջանա ուժ, որը որ համակարգելու է այդ ամենը։ Բնականաբար այսօր կա քաղաքացիական շարժման ստեղծելու անհրաժեշտություն, որը որ կհամակարգի հանրության ուղիղ գործելու օբյեկտիվ ձևավորված պահանջը։ Եվ այդ պահանջը սահմանադրական է եւ համապատասխանում է սահմանադրության այն կետին, որը որ ասում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ժողովուրդը այդ իշխանությունը կարող է ներողություն իրականացնել ներկայացուցիչների միջոցով։ Դա մեր համար եւ անմիջական։ Այսօր ժողովուրդը անցնում է իր իշխանությունը անմիջական իրականացնելու գործընթացին։ Մենք դա տեսանք Արմավիրում, մենք դա կտեսնենք դեռ, որովհետեւ վաղական վաղը չի մյուս օրը այդ համայնքները վստահ են, որ կմիավորվեն եւ երբ որ ամեն մի համայնքից 3-4 մեքենա կամ տրակտոր գումարելով իրենք շարասյուն կազմեն ու մտնեն Երևան եւ հրապարակը ենթադրենք բլոկեն, դա արդեն տեսանելի կլինի ամբողջ հանրության համար։ Հիմա դեռ հանրությունը չի զգում Արմավիր Երևան ճանապարհի փակելու արդյունքը, բայց երբ որ 43 համայնք իրենք այդ մարտիկ էլ ինչ ունեն գործնելու։ Հասկանալի։ Այդ միջնորդների հետ կապված կուսակցությունների բնականաբար տեսեք հասարակությունը օբյեկտիվորեն է մեկուսացրել նրանց, թե նրանք ինքնամեկուսացվել են հայտնվելով մարգինալ կարգավիճակում։ Այստեղ խոսքը ոչ միայն իշխանական կուսակցությունների մասին, այլ նաև ոչ իշխանական ինդիմադիր կուսակցությունների մասին, որոնք հասարակական գործընթացներից, հասարակական խնդիրներից մեծ հաշվով մարգինալացված կամ մեկուսացված են եւ այդ մասին պոստֆակտում հիշում են ընտրությունների ժամանակ։ Երկու գլոբալ հանգամանք կա։ Մեկը օբյեկտիվ այն հանգամանքն է, որ որևէ կուսակցություն այսօր Հայաստանում հանրությանը չի կարող առաջարկել տնտեսական զարգացման արդիական ծրագիր։
ծրագրի խնդիրը Հայաստանի առաջ դրված էր քաղաքական ուժերի առաջ 20 տարի առաջ եւ առ այսօր այդ խնդիրը կա, որովե կուսակցություն չի կարող դուրս գալ եւ հանրությանը ասել, որ մենք ունենք ծրագիր 5 տարվա, 3 տարվա, 2 տարվա ընթացքում տնտեսական վիճակը էապես փոխել։ Եվ այստեղ առաջանում է պատասխանատվության խնդիր, որը որ ոչ մեկ չի փորձում իր վրա վերցնել։ Այստեղ մենք տեսնում ենք, որ կա համակարգային խնդիր։ Այսինքն, կապիտալիզմի պայմաններում նման իրադրության մեջ գտնվող երկրում որևէ քաղաքական ուժ չի վերցնում իր վրա պատասխանատվություն երկրում հանրության բարեկեցությունը բարձրացնելու հարցում։ Եվ չի կարող հանրությանը ասել, որ մենք այս բարեփոխումները անելով կապահովենք ձեզ բարեկեցիկ կյանք։ Դժվար է վերցնել այդ պարտականությունը։ Ինչ որ ոլակներ են պետք, ինչ որ մարդիկ են պետք։ Իմ կարծիքով այստեղ բոլորի համար հասկանալի է, որ կապիտալիզմը, այնպես ինչպես որ հիմնադրվեց Հայաստանում, ի վիճակի չի գործել որպես կառավարման համակարգ։ Այսինքն կապիտալիզմը ենթադրում է, որ մարդիկ իրենց սեփական նախաձեռնությամբ կստեղծեն այն ինֆրակառուցվածքը, արդյունաբերությունը եւ ամենը, որը որ կապահովի մարդկանց եւ արժանապատիվ վարձատրությունով եւ անհրաժեշտ քանակով աշխատատեղերով եւ մենք չունենք դա եւ չունենք դրա առաջանալու որևէ նախադրյալ, որ մտածել վաղը կունենանք։ Այսօր սա խանգարում էր մեզ, վաղը մենք կարողա դա ունենանք եւ այլ։ Եվ այստեղ արդեն կա հեղափոխության համար այն իրական առաջացող գործոնը, ինչու վերևները չեն կարող կառավարել այնպես, ինչպես որ կառավարում էին մինչև օրս, որովհետեւ իրենք պիտի դուրս գան այդ սոցիալական ֆորմատի շրջանակից եւ հիմնադրեն ինչ որ նոր ֆորմատ, առաջարկեն նոր հարաբերություններ, արտադրական հարաբերություններ, առաջարկեն նոր խաղի պայմաններ։ Եվ իհարկե այդ խաղի պայմանները պիտի լինեն համապատասխան հանրության առաջ դրված խնդիրներին։ Եվ վերջին հարցը, կանխագուշակելը անշնորհակալ գործ է, բայց ամեն դեպքում սոցիալական բունդի հավանականություն դուք տեսնում եք։ Ոչ թե հավանականություն, այլ անխուսափելի է հանրության ընդվզումը, եւ ես տեսնում եմ, որ Երևանը վաղթե ուշ հայտնվելու է ռեգիոններից, այսպես ասած, այդ էներգիայի ազդեցության տակ հայտնվելու է այդ շրջապակման մեջ։ Հիմա դեռևս այդ ընդվզումը ենթադրենք արմավիրում տեղային բնույթ է գրում, բայց հաջորդ քայլը, տեսանելի քայլը, այդ մարդիկ, նորից եմ ասում, դա բարդ բան չի, 43 համայնք կձևավորեն Շարասյուն, մի 120-130 մեքենա, եւ մտնելով հանրապետության հրապարակ, պարզապես կփակեն ամբողջ հրապարակը եւ կբլոկեն կառավարությունը իր կառավարության շենքում։ Նման իրադրությունները դառնալու են մեր քաղաքական կյանքի անբաժանելի մաս եւ լինելու են այնքան ժամանակ, մինչեւ որ երկրում տեղի չունենա իշխանապողություն։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան, հյուրընկալվելու համար։ Հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանին, ստեցյունի ամենայն բարիք։